Ամենակարճույն Ալիք մեդիայի հարթակում Ալիքի վրա հաղորդումն է Տիգրան Գրիգորյանը։ Այսօր իմ հյուրն է փիլիսոփայության տեսաբան Դավիթ Մոսինյանը։ Շատ ուրախ եմ ձեզ հյուրն կարելու մեր տաղավարում։ Սա ինձ համար հետաքրքիր զրույց է և այսօր բավական շատ թեմաներից կխոսենք։ Եվ իհարկե առանցքում կլինի պատմության փիլիսոփայությունը և պատմության ընկալումը որպես այդպիսին, իբրև տարածաժամանակային գործոն և ինքը իրենով որպես գործոն կյանքը հասկանալու համար։ Ես կուզենայի նախև առաջ մեր զրույցը սկսել տարածության ընկալման այսպես կոչված ունիկալության բանաձևից, որը թույլ է տալիս պատմության անընդհատ վերադառնալ, որովհետև մեզանում կային ընկալումը, որ պատմությունը կրկնվում է և սովորաբար այդ մասին նույնիսկ շրջասություններ են պտտվում, ինչ է պատմությունը ընդհանրապես։ Շատ լավ, լսում եմ ձեզ։ Երևի խոսակցությունը սկսենք այնտեղից, որ պատմություն ոչ միշտ է եղել։ Առնվազն եթե հետ գնանք ժամանակի մեջ, կտեսնենք, որ ինչ-որ մի տեղ կարծես թե ընդհատվում է ժամանակը։ Հետևաբար հարց պիտի առաջանա, թե ինչ կար այդ պատմությունից առաջ։ Այո։ Այսինքն ընդ որում խոսքը վերաբերում է ոչ միայն տեխնիկական պայմաններին, որ չկային տեխնիկական պայմաններ պատմությունը սերունդներին ժառանգելու, փոխանցելու, այլև չկար պատմություն։ Այո, գիրը, ձյու օգտագործումն են շատ էականորեն կապում պատմության հետ եւ այլն։ Դրանք էական դերակատարություն են ունեցել, բայց մինչ որ պահից սկսած է, որ գիտակցում է եղել պատմության։ Դա պարզ է դառնում նաև նրանով, որ պատմությունը հենց այնպես պատրաստի ձևով, այսպես թե այնպես չկա, գոյություն չունի։ Պատմությունը առաջանում է այն ժամանակ, երբ որ գիտակցության մեջ ձևավորվում է պատմականությունը, այսպես ասենք, պատմականության սկզբունքը։ Այսինքն, քանի դեռ չկա այդ գիտակցությունը, որը պիտի հաստատի, որ կա պատմություն, պատմությունը չկա։ Այո։ Ընդհանրապես հիշողություն է։ Գուցե նաև ոչ կարգավորված հիշողություն։ Երևի թե ոչ կարգավորված, էլի։ Հիմա պիտի հասկանանք, թե այդ ինչ է տեղի ունենում, երբ որ գիտակցության մեջ պահանջա ձևավորվում ամրագրել պատմության գոյությունը։ Եվ հետո, երբ որ պատմության նկատմամբ անդրադարձ են լինում, եթե հենց ուղղակի ձեր հարցին անդրադառնանք, ինչ-որ կրկնություններ, նմանություններ, ինչ-որ հենման կետեր են նկատվում, բայց էլի, քանի որ սկզբից արդեն ձևակերպեցինք գիտակցության կարևորությունը, պիտի ասենք, որ այդ բոլոր կրկնությունները, բոլոր նմանությունները, հենման կետերը նախ եւ առաջ գիտակցության մեջ են։ Այսինքն պատմության մեջ եղած կրկնությունները նախ եւ առաջ մարդու համար կրկնություններ են։ Այսինքն օրինակ հիմա մեր օրերում շատ է խոսվում, որ մեր իրավիճակը քաղաքական, ասենք, սոցիալ-մշակութային, ասենք, շատ նման է, ասենք, 100 տարի առաջվա պատմության։ Բայց էլի մի կողմից մենք կարող ենք դրանք նմանացնել իրար, բայց մյուս կողմից կարող ենք տարբերակել։ Հետևաբար ստեղ խնդիրը այն է, թե մենք ինչ հատույթով ենք մոտենում, ինչ ենք ուզում պարզել այդ պատմությունից, հետո նոր այդ հարցը կառաջանա կամ այդ դրույթը։ Եվ այստեղ իհարկե կարելի անդրադառնալ մի շատ հետաքրքիր մոտեցման, որը միջազգային բավական վաղ շրջանից է մարդկանց ուշադրությունը գրավել, բայց շատ ուշագիտական ձևակերպում ստացել։ Դա պատմության ունիկալության հասկացությունն է, այսինքն այդ յունիկ ձևակերպումը, որը այս կամ այնպես պատմությունը կրկնվելով նաև, բայց միևնույն ժամանակ որքան էլ որ կրկնվումը, բայց փաստորեն պարզվում է, որ բոլորովին էլ չի կրկնվում, որովհետև եթե կրկնվում է, ապա որն է առաջ գնալու միտումը։ Այսինքն որտեղ է, բայց այդ առաջընթացի հիմնական մեխավորն է, եթե անընդհատ կրկնում ենք, հետևապես մեր գործողություններն էլ պիտի կրկնվեին։ Այո։ Այդ տրամաբանության մեջ։ Եվ իմիջ այլոց այդ նույն տրամաբանությամբ նոր ժամանակներում հենց ձևակերպվեց հավիտենական վերադարձի ուսմունքը, որ ամեն ինչ կրկնվում է։ Բայց ավելի լայն համատեքստում դնելու համար այդ խնդիրը ասենք հետևյալը, որ կարելի է խոսել երկու մեծ ժամանակների մասին, երևի թե պատմական ժամանակի եւ նախապատմական ժամանակի, որը կարող ենք ասել նաեւ առասպելական ժամանակի։ Հիմա երբ որ պատմության եզակիության մասին ենք խոսում, օրինակ Արիստոտելի մոտ հստակ այսպիսի բաժանում կա իր պոետիկա աշխատության մեջ, որ կան երկու տարբեր ոլորտներ բանաստեղծությունը, որը անդրադառնում է նրան, ինչ որ միշտ տեղի ունենում, այսինքն կայունին, էականին, եւ մի ոլորտ պատմությունն է, որը վերաբերում է եզակին, այսինքն պատահականին հետեւաբար։ Ուրեմն եթե այս երկուսը համեմատենք իրար հետ,
պատմությունը երկրորդական կարգավիճակ է ունենում, որովհետև վերաբերում է ընդամենը պատահականին, այդ եզակի դիպվածային, այո, դիպվածային, եթե եզակիությանն է վերաբերում, այդ եզակիությունը ինչով է մեզ համար հետաքրքիր, դա ընդամենը ամրագրելու կարգավիճակ ունի, հետևաբար ավելի կարևոր է այն դրվագը, մարդկության հետ կապված, որը կենտրոնական է, էական է եւ որը անընդհատ կրկնվում է, ոնց որ դուք ասացիք։ Եվ իմիջ այլոց էլի հունահռոմեական շրջանում լեգենդի հետ կապված Սալուստիուս կա մի շատ հետաքրքիր ձևակերպում ունի, որը նաև կարող ենք առասպելին վերագրել, ասում էր լեգենդը կամ առասպելը ոչ թե այն է, որ եղել է, ոչ թե այն է, որ պետք է լինի, այլ այն է, ինչը միշտ կա, այսինքն ոչ եղել է, ոչ էլ լինել է, ոչ միշտ կա, այո, հիմա դա առասպելն է, պատմությունը մեկնարկում է հենց այն կետից, որ կարծես թե տեղի պիտի ունենան փոփոխություններ։ Հիմա այդ մեծ դրվագների մեջ երբեմն, այո, ստիպված ենք լինում ամրագրել, որ կարծես թե մեծ էական փոփոխություններ չկան, որովհետև օրինակ լուսավորականության ժամանակաշրջանում, երբ որ կենտրոնական հասկացությունը դարձավ առաջընթացը, համարվում էր, որ պետք է մարդկությունը այսպես միշտ գնա դեպի առաջ։ Բայց լուսավորականության քննադատները այդ հետևյալ հարցն էին տալիս. Այդ առաջը երբ է գալու։ Այսինքն երբ ենք մի օր մեկել հանդիպելու, որովհետև ասում էին, այդ ստացվում է, որ ամեն ներկայի սերունդ ապրում է հաջորդ սերունդի համար։ Ու երբեք այդ հաջորդ սերունդը չի գալիս, որը պիտի ապրի իր։ Իդեպ, այստեղ ձեր միտքը շարունակելով մի հետաքրքիր բան, հա, ձևակերպում բանեմ, եթե չեմ սխալվում, Պլոտինոսն է խոսում այդ մասին, հա, ասում է անընդհատ հաղթանակներից հաղթանակներ կերտվող պատմության տեսությունը կամ պատմությունը որպես այդպեսին վերածվում բանաստեղծության։ Այո, շատ հետաքրքիր։ Այսինքն, երբ որ սկզբունքն է, սկզբունքի լեվեր։ Այս տեսանկյունից եւ երևի մշտական այդ առաջընթացի խնդիրը, որ լուսավորականները դնում են որպես կյանքի զարգացման հիմնական, հա, այսպես գործոն եւ ուղի, ժամանակակից պատմության համար կամ ժամանակակից եւ արդիության, հա, կյանքի համար մենք արդյոք չենք ապրում մի վակուումային տարածության մեջ, մի ընդհանուր, այսպես, հա, փակ շրջագծի մեջ, որտեղ կոնսերվացվում է անգամ այդ առաջընթացի մասին ունեցած մեր ընկալումը եւ պատկերացումը։ Սա չի կարելի անվանել կոնսերվացիայի շրջան։ Վակուումային նկատի ունեք, որ նոր գաղափարներ չկան, այդ նոր առաջընթացը չկա։ Անշուշտ այդպես է, եւ 19-րդ դարի վերջ, 20-րդ դարի սկզբին, կարելի ասել, պատմագիտական միտքը լուրջ ճգնաժամի առաջ կանգնեց։ Լուրջ ճգնաժամը հենց վերաբերում էր այդ աշխարհայացքային վակուումին, այսպես ասենք։ Այսինքն, չկային նոր գաղափարներ, նորովի մտածելու մարդկային կյանքը։ Եվ արդյունքում ստացվում էր, որ նույն իրադարձությունները, որոնք առանձնացվել են, անընդհատ կրկնվում են այս կամ այն գրքում։ Ուրիշ բան չի կրկնում, չի փոխվում։ Հետևաբար խնդիր էր դրվել պատմության առաջ, այսպես ասենք, ինչ որ մի կերպ հաղթահարել այդ ճգնաժամը, դուրս գալ դրա շրջանակներից։ Եվ մի քանի հիմնական դպրոցներ են ձևակերպվել այդ ճգնաժամը հաղթահարելու համար, դրանցից մեկը օրինակ ֆրանսիական անալների նշանավոր անալներ, այո, որի մասին վերջերս գիրք հրատարակվեց Սմբատ Հովանեսյանի հեղինակությամբ։ Երկրորդ կարևոր դպրոց այստեղ նարատիվիստական դպրոցն է, որը եւս շատ հետաքրքիր, որի էլի, այսպես ասենք, խնդիրը այդ վակուումից, այդ ճգնաժամից դուրս գալն է, որովհետեւ առաջադրեցին մի թեզ, որ շարադրված պատմությունը ստուգելի չէ, այսինքն չկա պատրաստի անցյալ, որի հետ համեմատության մեջ դնելով պիտի խոսենք ճշմարիտի եւ սխալի մասին, այլ դրա փոխարեն առաջադրեցին մի պատկեր, որ կա նարատիվ, այսինքն պատում, պատումը պատմությունից տարբերվում է նրանով, որ այդ story եւ history հասկացություններն են, այսինքն պատումի եւ պատմության, պատմութենականության պրոբլեմ։ Նարատիվ բառն են օգտագործում, բայց եթե story բառը պիտի օգտագործենք, այո, ամենամոտը դա է, որ այսինքն պատմություն է պատմվել, որը հարմար է անցյալում կողմնորոշվելու համար։ Այսինքն ստացվում է նույնիսկ, որ ոչ թե ճշմարտության հարցն ենք դնում, որովհետեւ չենք կարողանալու ստուգել դրա ճշմարտացիությունը, այլ
այսպես ասենք, ավելի հարմարը իհարկե օգտապաշտական հարմարը չի միայն, այսինքն նաև այստեղ ճանաչողական հարց է դրվում, բայց ամբողջ հարցը այն է, որ երբ որ մենք ժամանակաշրջաններ ենք, չէ՞, հիմա մի քիչ առաջ, այսինքն լուսավորականություն օրինակ, այդ լուսավորականությունը որտեղից ընդհանրապես հղացք է, գիտակցության մեջ եղած, որը հարմարը ինչ որ հարցեր պարզելու, բացատրելու, մեկնաբանելու համար, բայց եթե ժամանակի մեքենայով հետ գնանք, չենք կարողանալու գտնել այն կետը, որ ասենք, ահա հասանք լուսավորական. Իմիջայս այստեղ էլի շատ հետաքրքիր մի բան կա, որ զարմանալիորը, եթե նայում ենք հին աշխարհին, քանի որ մեր սկզբունքների հիմքում էլ դրեցինք այդ հին աշխարհից եկող այդ հասկացությունները, հիմնական հասկացությունների ուսումնասիրությունը, մի ուշագրավ բան կա, հռոմեացի պատմիչների մեծ մասը, կամ նրանք, ովքեր որ համարվում են պատմագիրներ, որ նրանցից շատերը հենց ներբողագիրներ էին, այսինքն պահպանում էին պլոտին ասի հետ տեսությունը, հետաքրքիր մի հանգամանք, նրանք պատմությունը ժամանակը, պատմության ժամանակը ընկալում են որպես է, գոյական ներկա, շատ հետաքրքիր մի հասկացություն, արդյոք մենք պատմությունը ընկալելու ներկայի բան ունենք, պլատֆորմ ունենք, կարող ենք պատմությունը պատմել էյով, գործողություն, գործողության մի սահման, որ ներկայ ունենում հիմա, իմ կողմից, առաջին դեմքով. Տեսեք, երբ որ հարցը ձևակերպում ենք այդպես, նախ ստիպված ենք լինելու կապել դա մարդաբանական խնդրի հետ, մարդու հետ, որպեսզի հասկանանք, թե ուր է տանելու մեզ այս հարցադրումը, այսինքն այս կծիկը, որ բացենք, ուր են գնում, որովհետև եթե հարցը ձևակերպել ենք այսպես, կարող ենք պատմել էյով, ես նույնիսկ հարցը ամբողջությամբ չլսելով կարող եմ ասել այո, կարող եմ, և նույնքան կարող եմ ասել ոչ, չենք կարող, որովհետև երկու, նորից ասենք այդ բանը, որ երկու տարբեր աշխարհների հետ գործ ունենք, մեկը պայմանական ասենք հին աշխարհ, որտեղ կյանքի սկզբունքը առասպելն է, որտեղ փաստորեն ամեն ինչ է, էից բացի ինչ որ կա պատահական է և հետևաբար ոչ կարևոր, և մյուս կողմից կա պատմական աշխարհ, պատմական աշխարհը ըստ էության սկիզբ է առնում քրիստոնեությունով, այսինքն մինչև քրիստոնեությունը չկա համաշխարհային պատմություն, ինչու, որովհետև չկա համաշխարհային մարդը, այսինքն երբ որ խոսում ենք Հունաստանի մասին, խոսում ենք հույների և բարբարոսների մասին, հետևաբար առանձնապես խնդիր չկա բարբարոսների մասին խոսելու, քրիստոնեության մեջ առաջին անգամ, երբ որ այդ սահմանները վերանում են և բոլորն են դառնում էական, բոլորի մասին խոսելու, հիմա բայց մյուս կողմից, եթե այդ քրիստոնեական հարացույցը վերցնենք, որի պատմության մեջ ենք մենք մինչև այսօր, իմիջայլոց լուսավորականությունը, որ այսպես ընդվզում էր քրիստոնեության դեմ, դա ևս, այսինքն ընդվզել ինչ-որ բանի դեմ նշանակում է ենթարկվել այդ ինչ-որ բանի տրամաբանությանը, հետևաբար և լուսավորականությունը, և աթեիզմը, այդ ամբողջը հետևաբար, այո, ուզենք չուզենք, գտնվում է քրիստոնեական հարացույցի շրջանակներում, բայց քրիստոնեական հարացույցի շրջանակներում ևս երկու մակարդակ ունենք, մեկը, եթե ձեր հարցով շարունակենք, մեկը է, այն ինչ որ է, որովհետև աստվածայինը միշտ այն է, ինչ որ կա, կա եւ միշտ կա, հավերժական կա, բայց մյուս կողմից ունենք մարդկայինը, որը շարունակ ձգտում է դեպի Աստծո, այսինքն շարունակ ձգտում է մարդկությունը ապահովել իր ներկայությունը իր կյանքի մեջ, այո, բայց մատերիալիստ պատմաբանները իհարկե ձեզ կդատապետեին մարդկը ձգտման հիմքում, բայց քան որ այստեղ դեռ չկան մատերիալիստ պատմաբաններ, մենք մատերիալիստ պատմաբաններ, հետաքրքիր է մարքսիստերի տեսակյունը եւ ընդհանրապես ժամանակակից եվրոպայի քաղաքական պատմության հիմքում շրջադարձային է իհարկե մաքսի կապիտալի հեղինակումը, ինչու, որովհետև մարքսիստական պատմագիտությունը ըստ էության փոփոխում է մտածողության ձևը, պատմության ընկալման ձևը, որի հիմքում ընկածա մարդու տնտեսական միջավայրը և իհարկե այն պայմանները, որ սովետի ժամանակ ասում էին, որ պայմաններն են թելադրում կեցության նորմերը, այսպես ասած, հիմա արդյոք աշխարհի նյութականացումը կամ առարկայացումը, որը զարմանալիորեն շրջապատում է մեզ, մենք հենց այդ առարկայության մեջ ենք ապրում, չի խաթարում մեր հավերժականի ընկալումը, որովհետև պատմությունը պատմություն է այնքանով, որ նաև հավերժական է, որտեղ այս բանը, հա, պարադոքսի լուծումը, նախ մարքսի մասին երբ որ խոսում ենք, անհրաժեշտաբար պետք է հիշատակենք Հեգելին, որովհետև պատմական այն սկզբունքը, որի մասին Մարքսը խոսում է, առաջադրել էր Հեգելը, այսինքն ներկայացնել մարդկային կյանքը իբրև պատմություն,
ամբողջական պատմություն, ոգու պատմությունը իհարկե ներկայացնում իբրև Հեգելը, Մարքսի արածը ընդամենը այդ առաջադրած կաղապարի մեջ կարելի ասել տեղերը փոխելներ, ինչպես ինքն էր ասում հենց Մարքսը Հեգելի մասին, ասում էր գլխի վայրը Հեգելյան փիլիսոփայությունը մենք պետք է դնենք ոտքերի վրա, եւ այդտեղ դրա համար խոսում էր այդ պատմության մատերիալիստական ըմբռնման մասին, որտեղ այո, կեցությունը պիտի որոշի գիտակցությունը։ Հիմա ամբողջ հարցն այն է, որ այդ պատմական ըմբռնումը, ընդ որում ես հիմա այստեղ ոչ թե ուզում եմ մուտք գործել եւ հայտարարություն անել իդեալիստական կամ մատերիալիստական, որ այսպես մեզ կտանի ոչ շահեկան գործում։ Ահա, այո, որովհետեւ դա մեզ կտանի ինչ որ դեպի գաղափարախոսություն, քարոզ եւ այլն, դրանից հեռու մնանք դեռևս։ Ես կուզեի խոսենք այդ մեթոդաբանական հարցերի մասին, որոնք այստեղ առաջանում են։ Այդ հարցերը, որովհետեւ կեցությունն է որոշում, թե գիտակցությունն է որոշում, մի քիչ իհարկե այսօրվա կյանքում մի քիչ էլ մաշված հարցեր են արդեն, որովհետև այստեղ մենք պիտի այդ պատմությունը նախ կարողանանք մտածել, որպեսզի նաև ձեր հարցին փորձենք պատասխանել, թե պատմության այդ հավերժության փոխհարաբերության հարցը ինչպես։ Բանն այն է, որ այդ Հեգելյան պատմականությունից հետո ստեղծվեց մի այնպիսի վիճակ, որ մեր ճանաչողությունը ամբողջությամբ դարձավ պատմական ճանաչողություն։ Մենք ինչ որ իմաստով պատմությունը դարձավ բեր մեզ վրա, կապ չունի որ պատմությունը, որ ըմբռնում են միջով Հեգելյան թե Մարքսյան, որ մենք սկսեցինք ամեն ինչին մոտենալ պատմականության տեսանկյունից, կորցնելով կյանքի հետ հարաբերվելու առկայական կապը, այո։ Այսինքն մեր կրթությունն այսօր պատմական, հա, երբ որ մենք ինչ-որ մի բան ենք սովորում, մենք սովորում ենք դրա պատմությունը, բայց դա ինչի հաշվին է տեղի ունենում, տեղի ունենում այդ ստեղծագործականության, կենսականության եւ այլնի հաշվին։ Հիմա սա կարող է իհարկե շատ վերացական թվալ, որովհետեւ պիտի ասենք, որպեսզի ստեղծագործականություն լինի, այդ պատմությունը պետք է իմանանք այսպես թե այնպես։ Այո, բայց խնդիրը այդ սահմանի եւ այդ սահմանի կորստի մասին է, որ այսինքն փոխանակ կյանքի հետ ուղղակիորեն հարաբերվելու մենք գտնում ենք պատմական ձևեր դրանք մոտենալու եւ դրանք բացատրելու։ Եվ արդյունքում ստացվում է հետեւյալը, որ մենք մի շարք բաներ կարողանում ենք բացատրել, բայց ինքներս չենք հասկանում դա։ Առաջ են գնում ուղղակի դեպի հետ։ Մոտավորապես, հա։ Շարունակ հետընթացի։ Մի անեկդոտ էր, չէ, շրջանառվում, որ երկու քաղաքագետ իրար հետ խոսում են, մեկը ասում է, չեմ հասկանում, թե Սիրիայում ինչա կատարվում, մյուսը ասում է, ինչ կա, չհասկանալ, ուզում ես բացատրեմ, մյուսը ասում է, բացատրել ես էլ կարող եմ, բայց չեմ հասկանում։ Այսինքն, այդ գալիս է մեր այդ պատմական մոտեցումից։ Այո, վերցնում ենք ինչ-որ մոդելներ, կաղապարներ եւ ինչ-որ բաներ բացատրում ենք։ Պատմությունը մեզ այդ հնարավորությունը թույլ է տալիս, որովհետև մենք արդեն առանձին անհատներ չենք, մենք պատմության կցորդն ենք, եւ դա սկսվել է պատմական ժամանակաշրջանից, առնվազն ասենք քրիստոնեությունից, ոնց որ ասացինք, որը կատարելության հարցավ լուսավորականության ժամանակաշրջանում։ Բայց ամբողջ հարցը այդ փորձառություն ունենալն է, ունենք մենք պատմականի փորձառություն, թե դա ընդամենը բեր է մեզ համար, որը հարմար է ինչ-որ բաներ բացատրելու համար, բայց որը թույլ չի տալիս կենսական, այսպես առույգ փորձառություն ունենալ եւ կայացնել մեզ որպես առանձին անհատ, այսպես ասենք։ Այստեղ իհարկե շատ հետաքրքիր հանգամանք կա նաեւ, որ երբեմն մենք զարմանալի մի սա էլ թերս պարադոքս է, որովհետեւ երբ որ դու անընդհատ սկսում ես մտածել, փորձում ես այդ մտակառուցման գործընթացի մեջ մտնել, դու հասկանում ես, որ իբրև անհատ պատմությունը քեզ համար բեռ է, բայց քո հետ անհատների հարաբերման տեսանկյունից պատմությունը մի հանդիպման վայր է, որտեղ դու եւ քո նմանները կամ առավազն այն մարդիկ, որոնց հետ խոսում ես նույն լեզվով, հա, կամ նույն մտահոգություններն ունես, ձեզ միավորող ամենակարևոր հարթակը հենց պատմությունն է։ Այդ պատմության գուցե նաև անկալման մեր դասական իմացման այդ հերքումն է, որ պիտի թույլ տամ ես տեսնել այդ մշտապես, հա, եկողի կամ ապագայի տեսլականը։ Սա իհարկե բարդ խնդիր է հասկանալ, որտեղ է այդ բանաձևը, ինչպես մտածել ապագան։ Համաձայն եմ, որ պատմությունը մեզ միավորող տիրույցն է, բայց հարց պիտի դնենք, թե ինչի հաշվին է, որ կարողանում է մեզ միավորել։ Այն մեզ կարողանում է միավորել մեր անհատականությունների, այսպես ասենք, հաշվին։
կեցության պատմություն է դա։ Որովհետև երբ որ խոսում ենք իստորիցիզմի, այսինքն պատմապաշտության մասին, այդ դեպքում ինչ է տեղի ունենում, տեղի ունենում մարդկային կյանքերի համահարթեցում։ Այսինքն այստեղ ոչ թե խոսում ենք անհատական ջանքերի, առանձին մարդու, եզակի մարդու մասին, այլ խոսում ենք ինչ-որ սկզբունքի մասին, որի դիտանկյունից բոլորը դառնում են մեկ, այսինքն երբ որ խոսում ենք ժամանակաշրջանների լեզվով, արդեն ասում ենք լուսավորականության ժամանակաշրջան, վերածննդի ժամանակաշրջան եւ այլն, դա տեղի է ունենում մարդկային անհատների հաշվին, այսինքն ոչ թե մարդկանց ջանքերն ենք ընդգծում այդտեղ, այլ ընդհանուրն ենք ընդգծում։ Հետևաբար այս առումով պատմությունը, այո, ընդհանուր որոշակի տիրույթ է, բայց այդ ընդհանրությունը կոծկում, քողարկում է հնարավոր բոլոր եզակիությունները։ Ճիշտ նույն ձևով, ինչ ձևով որ լեզուն։ Երբ որ մենք խոսում ենք լեզվով մեր մասին, մենք խոսում ենք ընդհանրությունների մասին, որովհետև լեզուն ունի ընդհանրության որոշակի մակարդակ։ Եվ երբ որ ես սկսում եմ պատմել իմ մասին ընդհանուր լեզվով, ես պատմում եմ ընդհանրությունների մասին, ոչ թե իմ մասին։ Այո։ Եվ այստեղ մեծ դժվարություն է հավաքական ապրումների եւ զգացումների, որոնք ինչպես կարողանամ ընդգծել այն եզակիությունը, որը ես ունեմ իբրև կենսական փորձառություն, որովհետեւ կենսական փորձառությունը զգացական մակարդակում եզակի է։ Բայց այդ եզակին հենց ես ուզում եմ ներկայացնել, ստիպված եմ դիմել ընդհանուրին։ Ստիպված եմ դիմել ընդհանուրին, այսինքն ուրիշի միջոցով եմ ես խոսում իմ մասին, այստեղ է այդ ամենամեծը։ Այստեղ մի քիչ մի փոքր դեպի ավելի հողին իջնելու համար, հա, տեսական այդ ընդհանուր, հա, դատողություններից դեպի ավելի առարկայական միջավայր գալու համար, ես կուզենայի բերել այդ քաղաքագետների, այն բազում քաղաքագետների, որոնք մենք ամեն օր, որոնց մենք ամեն օր լսում ենք, և նրանց տեսակետներն ամեն օր եւ ամեն անգամ, հա, ինչ որ հերթական բաներ են, նվաճումներ են բերում, նույնիսկ եթեմ երևակայական, պայծառ երևակայությունից բխող, առնչվում են մեթոդական առումով մի հետաքրքիր մտածողության։ Նրանք անընդհատ անցյալը վկայաբերում են կամ ներկան հաստատելու համար, կամ հերքելու համար։ Բայց գուցե պատմության փիլիսոփայության իմացությունը թույլ տար նրանց հասկանալ, հա, որ պատմությունը որպես այդպիսին ինչ որ չափով է միայն կրկնվում, և հնարավոր չի կրկնել ամեն անգամ նույնը, որովհետև հակառակ պարագայում ապագան հնարավոր կլիներ գուշակել անցյալում։ Երբ որ քաղաքագետները իբրև վերջնակայան հղում են անում անցյալին, դա ճիշտ նույն բանն է, ինչ որ քաղաքական գործիչները հղում են անում ժողովրդին, և լրիվ հակառակ բաներ ասում։ Այսինքն կարող ենք ունենալ երկու լրիվ հակառակ դրույթ, բայց երկուսի հղումն է լինի ժողովրդին, որ ժողովուրդն է դա ուզում։ Ինչու՞, որովհետև ժողովրդի ցանկությունը ձևակերպելը արդեն տեղով բարդ խնդիր է։ Նախ մեծ հարց է, կա ժողովրդի ցանկություն թե ոչ, թե դրանք անհատների տարբեր ցանկությունները, և երկրորդ, դա ձևակերպելը լուրջ խնդիր եւ լուրջ բարդություն է։ Հիմա նույնը վերաբերում է անցյալին։ Հնարավոր չի անցյալի մասին խոսել մնալով միայն անցյալի շրջանակներում։ Որպեսզի անցյալի մասին խոսենք, մենք պիտի կարողանանք խոսել լեզվի մասին, դի խոսենք ներկայի մասին, այսինքն ներկայում խոսվող լեզվի մասին, որով հղում ենք անում անցյալին, իսկ որպեսզի խոսենք դրա մասին, պիտի խոսենք ապագայի մասին։ Հետևաբար սրանք ոչ թե իրարից առանձին, այսպես պատրաստի կառույցներ են դրված, որոնք վերցնում ենք եւ հղում անում, այլ սրանք մի ամբողջ համատեքստի, համատեքստում լինելու կարիք ունեն։ Ամերիկացի մի պատմաբան կար, այդ նարատիվիստական դպրոցի հիմնադիրներից մեկը, Hayden White-ը, որ ասում էր, մենք ընտրում ենք անցյալը նույն կերպ, ինչպես որ ընտրում ենք ապագան։ Այսինքն քո դիրքորոշումից է կախված, թե ինչպիսին է լինելու անցյալը։ Կարճ ասած, ներկայում հնչող քաղաքական նարատիվները լինելու են մեր ապագայի բաղկացուցիչ մասը, եթե վերաբերում են անցյալին։ Եթե վերաբերում են անցյալին, այստեղ շատ հետաքրքիր այդ ալեգորիա գոյություն ունի։ Այնուամենայնիվ, խոսել պատմության մասին կնշանակի նաև մարդկանց հնարավորություն տալ ազատվել պատմության բեռից։ Ինչ ենք հասկանում պատմության բեռ ասելով, որն է այդ սահմանումը, արդյոք ունի սահմանում պատմության բեռը։ Երբ որ ասում ենք պատմության սահմանում, այդ սահմանումները եւս բազմաթիվն են, հարացույցերից կախված են լինելու, բայց եթե փորձենք գտնել ընդհանուր գիծը, որ վերաբերում է դրան, այդ հետեւյալն է, որ պատմությունը բեռ է դառնում այն իմաստով, որ մենք
իբրև անհատ կորցնում ենք ինքնուրույն մտածելու, ինքնուրույն զգալու նույնիսկ փորձառությունը։ Այսինքն մենք արդեն ոչ թե ունենում ենք փորձառություն որպես անհատներ, այլ ունենում ենք որպես պատմական անհատներ, այսինքն մենք մեր ժամանակաշրջանի մասին իմանում ենք ինչ որ պատմական նարատիվից ելնելով։ Պիտի, այսինքն այս խնդիրը որպեսի ավելի ակտուալ դառնա, պիտի ասենք հետևյալը, կկարողանանք արդյոք այսօրվա մեր կյանքի մասին կանգնել եւ մի քանի ինչ որ խոսք ասել։ Կտեսնենք, որ այդ մեր խոսքերը կամ լինելու են կծկտուր ինչ որ մի բան, կար պատմությունից վերցրած էպիտետ, կամ լինելու են այո ինչ որ կաղապարներ պատրաստի, որ փոխադրելու ենք մեր միջավայրի վրա։ Որն է պատճառը, որովհետեւ մենք մտածում ենք պատմականորեն, եւ քանի դեռ չկա պատմությունը պատրաստի, չենք կարողանալու խոսել դրա մասին։ Օրինակ վերջին ժամանակաշրջանում, երբ որ տեղի ունեցավ պատերազմը 44-օրյա, ինձ համար կարևոր խնդիրներից մեկն էր հետ պատերազմի շրջանում կարողանալ գտնել որոշակի սկզբունքներ, որոնցով կպատմականացնենք այդ պատերազմը, այսինքն կդարձնենք մեր պատմական կյանքի մի մասը, ոչ թե այսպես առանձին, որպես առասպել կամ չգիտեմ, որպես աղետ կթողնենք այնտեղ կմնա։ Եվ շատ դեպքերում իհարկե հանդիպում ենք դժվարությունների, բայց նաև այդ դժվարությունները վերաբերում էին մարդկային մտայնություններին, որոնք ասում էին, որ դեռ շուտ է պատերազմը պատմականացնել, կգա մի ժամանակ ու կունենանք դրա պատմությունը, բայց այդ կգա ժամանակ եւ կունենանք դրա պատմությունը նշանակում է հրաժարվել պատմության մեջ ներգրավելու աշխատանքից եւ թույլ տալ, որ դա ձնակույտի պես կմեծանա, ինչ որ եւ կվերածվի ինչ որ իսկական կաղապարներ։ Այ ամբողջ հարցը այստեղ է, որ այդ ինչպես կարողանալ աչքերը թարմ պահել եւ մտածել քո շուրջ եղած իրողությունները տրամաբանական ճանապարով, ոչ միայն այսպես փոխառած ինչ որ բաների, հա, սահմանումների։ Այնուամենայնիվ ժամանակակից աշխարհը եւ ապագայի աշխարհը բնականաբար նաեւ նկատի ունելով Ուկրաինայի պատերազմը, այն ինչ որ մեր աչքի առաջ ունենք, մեր իմացած պատմական ներկայության աշխարհը վաղ այսպիսին չի լինելու։ Եվ վստահաբար դրա վերջնական բանաձևը կամ դրա վերջնական ձևակերպումը այսպես կոչված մեր սիրելի քաղաքագետների, հա, այսպես թմբկահարած ապագայի աշխարհակարգը չի լինելու, դա լինելու է մտածողության եւ քեցության նոր փիլիսոփայություն։ Շատերը վախենում են դրա մասին խոսել։ Ինչն է վախեցնում ապագայի աշխարհի։ Վախեցնողը ընդանուր վերջին շրջանում իդեպ ներողություն որ ընդհատում եմ, բայց սա քսի վրա կուզենայի սևեռել ուշադրություն, որովհետեւ չափազանց խոհեմ քաղաքական գործիչները, ովքեր այդ քաղաքագետների նշած ապագա աշխարհակարգի ճարտարապետներն են, նրանք ովքեր որ ստեղծում են այդ նոր, հա, նրանք իրականում փիլիսոփայական հայացք ունեն այդ ապագայի նկատմամբ։ Եվ նրանք չեն վախենում, նրանց հայացքը բաց է այդ ապագայի աշխարհը տեսնելու համար, անկամ մեր չսիրած կերպարները, որոնք պատերազմում հերոսներ կամ հակահերոսներ են։ Ուզենք թե չուզենք, ցանկացած միջազգային հարաբերությունների հետևում որոշակի փիլիսոփայություն է ընկած։ Այդ փիլիսոփայությունը կամ վերբալիզացնենք, դրան ձևակերպում կտանք կամ չենք տա, բայց դա կա որպես այդպիսի անհրաժեշտաբար։ Հիմա երբ որ խոսում ենք նոր աշխարհակարգի մասին, այո, մեր աչքի առաջ տեսնում ենք, որ այն հին աշխարհակարգը, որ կար ինչ որ մի ձևով, ասենք սառը պատերազմից հետո կամ սառը պատերազմն էլ դրա մեջ, դա կարծես թե փլուզվում է։ Փլուզվում է մի շարք գործոններով, եւ այդտեղ միջազգային հարաբերությունները ինչ որ վերլուծություններ կանի անպայման քաղաքական դիտանկյունից մեզ ինչ որ բաներ կսովորեցին, բայց ամբողջ հարցն այն է, որ այո, այստեղ կան մի շարք փիլիսոփայական հարցեր, այդ թվում նաև պատմությանը վերաբերող, առանց որոնց չենք կարողանալու մտածել այդ ապագան։ Օրինակ, այդ հարցերից մեկն է նոր աշխարհակարգի ձևավորման, ասենք, խաղաղության հնարավորության հարցը, որը բացի քաղաքական բաղադրիչից ունի նաև փիլիսոփայական բաղադրիչ։ Այո, խաղաղության տեսությունը, որը որպես այդպեսի երկրորդ աշխարհամարտից հետո ձևավորվեց Ճապոնիայի օրինակով։ Այո, որտեղ ամենակարևոր հարցը հենց դա է, ասենք, ինչպես է հնարավոր խաղաղությունը, որովհետև ինչով այս հարցը բարդ, որովհետև երբ որ խոսում ենք պատերազմի մասին, դա շատ պարզ է, կարելի է պատերազմել, այսինքն նույնիսկ լեզվական մակարդակում դա կա, այսինքն կարելի է պատերազմել եւ պատերազմական գործողությունները տեսնել։
խաղաղել հնարավոր չի, այսինքն խաղաղություն անել հնարավոր չի, ուրեմն այդ ինչն է, որ անվանում ենք խաղաղություն, այդ երբ է, որ ուժը հրաշալի ձևակերպում, բայց որպեսզի լինի խաղաղելը, պիտի լինի սուբյեկտը, որը ներկայանում է իբրև խաղաղության սուբյեկտ, հիմա ենթադրենք սուբյեկտը ով պիտի լինի խաղաղության, պիտի լինի ինչ-որ պետություն, բայց կարող է պետությունը որոշել խաղաղություն հաստատել ու հաստատել, սա կախված է հազար ու մի հանգամանքներից, չէ՞, միայն անգամ 16-րդ դարում այդպես չէին մտածում, անգամ 16-րդ դարում այդպես չէին մտածում, հետևաբար այստեղ առնվազն այդ խնդիրները կան մտածելու, որոնք անհրաժեշտ են լինելու արդեն գործնական միջազգային հարաբերություններում ինչ-որ հարցերին անդրադառնալու, մտածելու համար, եւ երկրորդ, երբ որ փոխվում է աշխարակարգը, փոխվում է նաև ընդհանրապես պատմության ըմբռնումը, այսինքն դրա արժևորումները, եւ այս առումով կարող է ականատես լինենք նաև մեկ այլ պատմության, ինչպես որ օրինակ երբ որ քաղաքական իշխանություն է փոխվում, դպրոցում պատմության դասագրքերը ինչ-որ դրվագներ փոխվում են, ճիշտ է, չէ՞, ուղղակիորեն ազատ ձևակերպում լինում, որովհետեւ եւ դա պատմության լեգիտիմության հարցն է, այսինքն երեխան գնում է դպրոցում, բացում է դասագիրքը, տեսնում է, որ այսպես է, ուրեմն սովորում է, որ այսպես է, հաջորդ դասագրքում, հաջորդ ծերունդը սովորում է ուրիշ բան, եւ հիմա ո՞րն է այն անցյալը, որին պիտի հղում անենք, հիմա այս նույն ձևով, երբ որ աշխարհակարգը փոխվում, փոխվում է նաեւ պատմության ընկալումը, որովհետեւ առաջադրվում է, պարտադրվում է որոշակի անցյալ, եւ մենք փաստորեն նրանք, ովքեր, հա, եւ փաստորեն նրանք, ովքեր հակահերոսներ էին եւ արտաքսված էին, հա, միանգամայն լինել հակառակը, հաղթանակի պարագայում հնարավոր է, որ գլխի վար շուռ գա, այո, պատմության ըմբռնումը, այո, եւ կստացվի, որ միջազգային հարաբերությունների սուբյեկտ կարող է լինել նա, ի վերջո, ով որ կարողանում է պատմություն առաջադրել, իսկ պատմություն առաջադրելը ենթադրում է մի ամբողջ փիլիսոփայություն, այսպես ասենք, որովհետև հնարավոր չի միայն առանձին ազգային պատմություն առաջադրել, ազգային պատմությունը ենթադրում է մի ամբողջ համաշխարհային պատմության առաջադրում, եւ ահա թե ինչու հրահրվում է մեծ պատերազմ, այդ մեծ աշխարհի պատմականություն նորով ձևակերպելու համար, նաեւ պատմական պատերազմը, պատմականության պատերազմը, տիպիկի պատերազմը. Շատ լավ, շնորհակալություն, հետաքրքիր զրույց էր, ուրախ եմ ձեզ հյուրընկալել, հույսն ունեմ, որ դեռ առիթ կունենանք այս թեման նորից արծարծելու։ Շնորհակալ։ Ալիք մեդիայի հարթակում Ալիքի վրա հաղորդումներ, ես Տիգրան Գրիգորյանն եմ, իմ հյուրն էր փիլիսոփայության տեսաբան Դավիթ Մոսինյանը, շնորհակալություն։